Բարի երեկո, սոցիալական ծանր պայմանների պատճառով մեր այսօրվա հյուրերը կորցրել են ապրելու և պայքարելու կարողությունը։ Նրանք այլևս ապրելու ելք չեն տեսնում որևէ կերպ։ Փոքրիկ երկօրյակների համար օրը սկսվում և ավարտվում է վագոն տնակում։ Իսկ հիմա այդ ընտանիքը մնացել է ընդամենը 27,000 նպաստի հույսին և բնական է, որ այդ գումարով նրանք չեն կարողանում ապահովել իրենց կենցաղային կարիքներն ու հոգսերը, այլ միայն կարողանում են վճարել հոսանքի վարձը, որովհետև շատ լավ գիտեն, քաջ գիտակցում են բոլոր դժվարությունները կապված անլույս տարածության մեջ առնետների դեմ պայքարելու հետ։ Ահա այսպիսի խնդիրների առջև է կանգնած այսօրվա ընտանիքը, Մադաթյանների ընտանիքի մասին է խոսքը, տեսնենք, թե մարդկային անտարբերությունը ինչքան կործանարար կարող է լինել ընտանիքի կյանքի համար։ Մերախից դեռ քերել ենք աղայի իր առաջի կնկա, այստեղ քերել է, այ ինչ է մասպին կա, իմ երեխեքին չայլանդակ, տեղով վարակա։ Մադաթյանների ընտանիքն ապրում է Հաղթանակ թաղամասի երկաթե տնակում։ Ընտանիքի մայրը Գեղանուշը վստահեցնում է, որ սոցիալական ծանր պայմանների պատճառով, ամիսներով, տարիներով մարդամեջ դուրս չի գալիս, քանի որ ինչպես ինքը, այնպես էլ երեխաները չունեն հագուստ։ Փոքրիկ Մարինեն և Մանվելը երկվորյակներ են։ Լույս աշխարհ գալուց հետո այս փոքրիկ զույգերի համար մոլորակը սկսվում և ավարտվում է այն վագոն տնակով, որտեղ ապրում են, որը լցված է ոչ թե խաղալիքներով, այլ առնետներով։ Փոքրիկ Մանվելի մոտ աղիքային ինֆեկցիա է հայտնաբերվել, ինչը մայրը կապում է առնետի հասցրած վնասվածքի հետ։ Այդ դեպքից հետո երեխաների հայրը Մկրտիչն ամբողջ գիշեր մահակը ձեռքին հերթապահում է, որ առնետները երեխաներին չվնասեն։ Առնետների վախով լցված ընտանիքը մինչև օրս անքուն գիշերներ է անցկացնում և չի կարողանում վերականգնել իր մարդկային կերպով ապրելու իրավունքը։ Բարի երեկո, եթերում է մարդկային գործոնը, միանգամից հրավիրենք Մադաթյանների ընտանիքին, Մկրտիչ Մադաթյան ընտանիքի հայրը, Գեղանուշ Գրիգորյան ընտանիքի մայրը և փոքրիկ երեխաները Մանվելն ու Մարինեն։ Բարի երեկո, ես կխնդրեմ նախ փորձենք հասկանալ ինչպես եղավ և կյանքի որ էտապում ինչ պատահեց, որ դուք հայտնվեցիք Հաղթանակ թաղամասի այդ վագոն տնակում։ Մկրտիչ, սկսենք։ 4 աղբեր ենք, մի տան մեջ էինք, ամեն մեկը արդեն ամուսնանալու կարիք ունի, մենք էլ ամուսնացել ենք, առաջի անգամ չեմ ամուսնացել, երկրորդ անգամ եմ ամուսնացել, ասենք եմ վախճի վիճակով ապրել իր հետ, դες գնացել ենք դոմիկ էինք առել, մնում ենք մեջը, այդ դոմիկը միջև մա կա, միջև մա ապրում ենք մեջը, երկրորդ անգամ ամուսնացել եմ, նորից այս երեխեքի հետ ապրում եմ։ Երբ բաժանվեցիք, էլի ապրում էիք այդ տնակում։ Էլի ապրում էինք այդտեղ։ Իսկ երբ բաժանվեցիք, ձեր նախկին կինը գնաց, հեռացավ այդ տնակից։ Հա, գնացել է։ Գնաց իր տնեցիների տուն։ Դուք վճարում եք ալիմենտներ։ Ալիմենտ եք վճարում։ Մինչև հիմա վճարում եք։ Մինչև հիմա։ Ամսական որքան։ 20,000 դրամ։ Աշխատում եք։ Ոչ։ Բա ինչպես եք վճարում։ Չեն վճարում։ Տունը կալանքի տակ էր։ Հայրական տունը։ Փող հավաքել ենք 655,000 հավաքել ենք, տարեմուծել ենք։ Դրել ենք բանկ տունը, փող ենք վերցրել, տարել ենք պարտքերն ենք ուծել։ Հիմա նորից մոտավորապես մի 300,000 չափով հավաքվել է։ Մկրտիչ առաջին ամուսնությունից երեխա ունեք։ 2 հատ։ 2, աղջիկ եւ տղա։ Աղջիկ եւ տղա։ Հասցնում եք նրանց տեսնել, այցելել։ Հասցնում եք տեսնել, գնում բերում եմ, մամայից տուն են գալիս, մեկ դոմիկ եմ տանում։ Ասենք այդքան այնպես բերում տանում եմ։ Շնորհակալություն։ Գեղանուշ, ինչպես եք հանդիպել Մկրտիչին։ Դե շատ պատահական եկել են գյուղ իրանք, ինձ տեսան Վարդենի գյուղ, ուղարկավորության էին եկել, բարի նպատակով չէին եկել, ու տենց պահի տակ ինձ տեսավ ու հավանավ, տենց միավորվեցինք։ Երբ որ Մկրտիչի հետ որոշում եք ձեր կյանքը կապել, գիտեիք, որ վագոն տնակ ունի, ոչ թե տնակ։ Հա, գիտեի, բայց ուղղակի չէի պատկերացնում, որ իր ասենք կինը պետք է գործով տա դատարան, ալիմենտ պահանջի, որտեվ Մուկուչինզի ասեց, որ այդպես բան չի անելի։ Մենք խոսացել ենք, ինքը այդպես բան չի անելի։ Ու հետո այն ժամանակ որ բաժանվեցիք, ինչն էր, սերն էր վերջացել, թե Գեղանուշի նկատմամբ մեծ սեր էր, թե ինչ որ խնդիրներ կան ֆինանսական։ Չէ, Գեղանուշի տեսնելն է բաժանվել։ Բաժանվել։ Ինչն էր, ֆինանսական խնդիրներն էին հիմնականում։ Բացի ֆինանսականը, մի քիչ ասենք իրան լավ չկա էլ։ Շնորհակալություն։ Մենք ունենք այսօր հյուրեր, որոնք մեր տաղավարում են, մինչև պատմությունը մանրամասնելը ձեզ ներկայացնենք նրանց։ Աջակցություն ընտանիքներին բարեգործական հիմնադրամի գործադիր տնօրեն Անահիտ Անտոնյան։ Բարի երեկո։
Ակտիվ Ինվեստ ՍՊ-ի գլխավոր իրավախորհրդատու Հայկ Եգանյան, այս կողմում Դելտա կլինիկայի տնօրեն Մարիամ Վահանյան, բարի երեկո, եւ հոգեբան Զինա Թորոսյան։ Հայկ, միանգամից հարցս ուզում եմ ձեզ ուղղել, որովհետև մարդը ամուսինը, նախկին ամուսինը, որը բոլորովին չի աշխատում, որն ունի այսօր այսպիսի թշվառ իրավիճակ, ինչպես կարող է վճարել ալիմենտները։ Իրավաբանական տեսանկյունից սա որքանով է լուծելի կամ հնարավոր ինչ-որ բան փոխել։ Մեր Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգիրքը բարգ ասու են օրենսդրություններից է, որը համայրատ է փակել է բոլոր իրավահարաբերությունները հնարավոր, լավ կանոնակարգել է այդ հարաբերությունները։ Եվ տվյալ դեպքում օրենսդրությունը եւ նախատեսում է այն իրավիճակների, երբ որ անձը ի վիճակի չէ կապված գույքային դրությունից, կապված առողջությունից վճարելու որոշակի արդեն օրենքով նախատեսված ալիմենտ, այդ դեպքում օրենսդրությունը նախատեսում է դրա նվազեցման հնարավոր։ Հայք, հիմա ավելի գործնական ու արդեն ոչ այդքան լեկցիոն տարբերակով, այլ հստակ։ Ինչպես կարող են մարդիկ որոշակի քայլեր ձեռնարկել։ Կոնկրետ գոյություն ունի ընտանեկան օրենսգրքի 107 հոդված։ 107 հոդվածի համաձայն կողմը, եթե ժամանակին վճարել է ալիմենտը եւ կյանքի ու առողջության պայմանները փոփոխվել են, կարող է դիմել դատարան փոփոխելու, նվազեցնելու ալիմենտի չափը, ընդհանուր ազատելու ալիմենտը։ Լավ, բայց դրա համար նա պետք է ունենա հավանաբար փաստաբան կամ իրավաբան, որը զբաղվում է նրա այդ գործերով, եթե ինքը չի տիրապետում այդ օրենքներին։ Իհարկե։ Այո, այս բարակային մկրտիչ փորձել եք քննել, հա, վերանայել այդ որոշումը, որովհետև տեսակ այսպիսի օրենք կա, որը ձեզ հնարավորություն է տալիս ազատվել ալիմենտների վճարման փաստից։ Ոչ մեկին ոչ դիմել ենք, ոչ էլ, ասենք, ոչ էլ ձեզ դատարանում են ասել, որ նման բան է հնարավոր։ Իսկ ընդհանրապես, երբ որ որոշում էին, որ դուք պետք է վճարեք ամսական 20,000 դրամ, գիտեն դուք աշխատում եք թե ոչ։ Չէ, իրանք հարցեր են, ես դե չէի աշխատում։ Ասենք աշխատում էի շինարարական բանվորություն, ասենք այդ ձևի բաների անում, դե մինչև օպերացիան էլ հիմա չեմ կարող ոչ մի բան անեմ։ Ինչ վիրահատություն եք տարել։ Սպորտի գրիժը ողնաշարիսեր պետք է անեն, ու ասենք շատ բաներ կա էլի։ Լավ։ Գերանուշ, մենք խոսեցինք, ես ամենասկզբում ներկայացրեցի, որ դուք ունեք 27,000 նպաստ։ Դա ստանում եք հենց երեխաների համար։ Դե անապահով ընտանիքների համար նպաստը, որը բավականացնում է միայն հոսանքի գումարին։ Հա, դե ձգտում եմ այնց անեմ, որ ամեն ինչի բավարարի, գոնե կիսով չափ, բայց չի ստացվում։ Չեմ կարող, ասենք փոքր արում ենք առնում մի հատ, մի քիչ խանութը բանման ենք վերցնում, էլի պարտքով, սենց Անընդհատ։ Իսկ գիշերները ես գիտեմ, որ դուք ունեք այդ վախ առնետներից։ Ես դեռևս մի քանի ամիս առաջ հոդվածով կարդացի ձեր ընտանիքի պատմությունը եւ շատ էի ազդվել ու անպայման ուզում էի անդրադառնալ եւ ուրախ եմ, որ այսօր մարդկային գործոնը անդրադարձել է ձեր ընտանիքին։ Ուղղակի ուզում եմ հասկանալ, ինչպես են առնետները հայտնվում վագոն տնակում եւ այդ պատմությունը պատմեք, հա, գիշերը։ Նախ ասեմ, որ տնակ ասված էդի մեղմ ասած, ինքը բավականի խալխլված է ինքը։ Մետաղյա է։ Մետաղյա ջարդուն, էդի մեղմ ասած։ Ինքը, ասենք, ապրելու տեղ չի, պարզապես որ չունենք հնարավորություն, որ այդ հողը դրած արգելանկադրած վրեն, ասենք ամուսինս միջոցներ չունի էլի, որ ասենք իրականացնի շինարարությունը, դրա համար ասենք բնակվում ենք վագոն տնակում։ Վագոն տնակում սաղ առնետները ծակեր են բացել, սաղ ծակծկել են, կարճ ասած երեխիսել են կրծել, իր առաջի կնկանել են, ունքնել են բացել, մի խոսքով չգիտեմ ոնց մեկնաբանեմ, բայց գիշերը ոնց որ հերթափոխով էլի քնենք, ինքը քնում հելնում նորից ես, որպեսզի երեխեքին էլ չվնասեն էլի, սաղ ծակած է, պոլերը սաղ պատերը ծակած։ Մկրտիչ փորձել եք ինչ-որ պատեր շարել, ինչ-որ մի կերպ։ Փորձել ենք 5.5-ը 6-ի վրա ուզեցեց սենյակ սարքեմ, դե ավազ ունեմ, քար, այդ ձևի ասի սարքեմ։ Հիմա ասենք այդտեղ շարել ենք մոտ մի այսքան, բայց հարամիա բացվել տակը լրիվ ու գնում այդ հողը։ Հոսող հողերը։ Այս պատը ճաքել արդեն։ Էլ չի դրա վրա հնարավոր չի ինչ-որ բան անել։
Դա անընդհատ կճակի, եթե հոսող հողեր են։ Դե հոսում ա դե։ Իսկ փորձել եք դիմել ինչ-որ կազմակերպությունների, կառույցների, որոնք այս կամ այն կերպ կարող են օգտակար լինել հենց տան հետ կապված հարցում։ Մենակ բանը չէ։ Աջակցություն ընտանիքների հիմնադրամին ենք դիմել, իրանք էլ թե կփորձենք մի բան անենք։ Ու տենց անկեղծ ասած ասենք իմ գլխավոր միակ նպատակը իմ ասենք գոնե գլխից տանիք ունենամ, գոնե ասենք այդտեղ հակահիգենիկ պայմաններում ենք ապրում, ինչքան էլ ավլես, ինչքան էլ մաքրես, որ ուտելը, ասենք լողանալը, այդ միտեղը ասենք հիմա մի քիչ կարանք հարմարվենք, բայց ձմեռը վաբշե, ասենք հնարավորություն չկա էլի։ Մի օր էլ երեխից վերցրեց այս հարևանը, թազա տնաշար է։ Ասում մամա ջան, ինչ կլինի մենք էլ տուն ունենանք։ Ասում եթե ես որ հուզվեցի, ասում մամա մեծանամ, ես կշարեմ, լավ։ Իսկ հարևանները փորձում են օգնել ինչ-որ կերպ, թե Չէ, դա չկա։ Չէ, տենց առանձնապես չէ։ Դուք նշեցիք կազմակերպություններից մեկին, խոսքը աջակցություն ընտանիքների բարեգործական հիմնադրամն է, Անահիտ, դուք այսօր ներկա եք եւ թերևս ամենաճիշտ տարբերակը ձեզ հստակ հարցադրումներով փորձել հասկանալ ինչով կարող ենք օգտակար լինել Գեղանուշի եւ Մկրտչին։ Զանգահարեցին մեր հիմնադրամ եւ ինչպես դուք մենք արդեն ծանոթ էինք հոդվածության ընտանիքի մասին, մեր խումբը գնաց, տեսավ, ծանոթացավ այդ պայմաններին եւ իհարկե մարդ չէր կարող անտարբեր մնալ, տեսնելով այն ինչ պայմաններում են նրանք ապրում, երեխաներին հրաշք մանուկներին, որոնք իսկապես ունեն իրավունք անհոգ մանկության, սակայն այդ պայմաններում առնետներից վախենալով հնարավոր չէ։ Եվ մենք ձեռնամուխ եղանք մի քանի ծրագրերի ուղղված նրանց ընտանիքին աջակցելու համար։ Կարող ենք նշել մի քանիսը։ Ինչ ասեմ։ Ինչպես է։ Մորմերը, օծերը։ Դետալները լիքն Ուրեմն մեր հիմնադրամը չունի իսկապես այդքան մեծ միջոցներ չունի նրանց համար տուն կառուցելու։ Եթե լիներ ինչ-որ անխոս մենք միանգամից դա կանենք, ձեռնամուխ կլինենք այս շինարարական աշխատանքներին։ Ինչը որ մեզնից եկավ, մենք կարողացանք անենք երեխաների համար, այսինքն կազմակերպել մենք ունենք նաև շահառուներ, այսպիսի ընտանիքներ երեխաների համար փորձեցինք ինչ-որ մի օր կազմակերպել, որպեսզի նրանք այդ մի օրը կտրվեն իրենց այդ վագոն տնակից, կարողանան տեսնել Երևան, այդ մայրաքաղաքը, նրանց համար այդպիսի օր կազմակերպեցինք Մաշայի Արչուկի հետ, երեխաներին ուրախացրեցինք, այդ էր մեր հնարավորության սահմանները միակ դա։ Իսկ կենցաղային առումով քիչ թե շատ բարելավվել պայմանները, հագուստ, կոշիկ։ Դա էլ պարբերաբար դա լինում է, ասենք պարբերաբար մենք այցելում ենք նրանց, տանում ենք հագուստ, սնունդ, ինչ որ հնարավորության սահմաններում իհարկե, էլի ասենք հնարավոր չի մի անգամից ամեն ինչ իրականացնել։ Շնորհակալություն մարդկային գործոնն այսօր անդրադառնում է այս երկու իրար բալիկների եւ նրանց ընտանեկան ծանր պատմությանը, կհանդիպենք Արճատև դադարից։ Օգնելու մենք պատրաստ ենք, բայց այդ օգնությունը չի ապահովի երեխաների երջանկությունը։ Հուսահատ եմ, որովհետև նորմալ իմ ամուսինը ունի առողջական խնդիրներ, չի կարող աշխատի։ Հուսահատ եմ, որ վստահորեն ասում եմ, սեպտեմբերին, եթե դուք գաք ինձ մոտ, ես ձեզ նաև կապահովեմ աշխատանքով։ Հիմա էլ որ քնում ա չէ, որ ասենք պահիտակ ձեռս գցում եմ, թռում երեխան լացում եմ, ասում եմ մամա կռիսն էր հելա։ Ինչ բոլորակի բարիքները բավական են բոլորին։ Չի կարելի ասել, էսա իմ բաժինը, ձեր բաժինը շատ-շատ է։ Մարդկային գործոնն է եթերում եւ այսօր այն թշվառ պայմաններում ապրող ընտանիքի այս փոքրիկ հրաշք բալիկների ժպիտն ամեն ինչ արժի, մենք փորձելու ենք ամեն ինչ անել, որպեսզի օգնենք նրանց, իսկ հիմա հասկանանք, թե Մարինեն եւ Մանվելը ինչ են սիրում։ Մարինե։ Կասես քո անունը։ Մարիա։ Ես հարցնում եմ երեխայի անունը, որովհետեւ նա այսօր ունի արդեն լոգոպեդի խնդիր եւ ունի նաեւ խոսակցության հետ խնդիր։ Ես գիտեմ, որ Մանվելը սիրում է մեծ կոշիկներ, որովհետև դրանցով հեշտ է նրան առնետներին հարվածել։ Իսկ ինչ է կարծում, ինչից է այդ տարածքը այդքան լի առնետներով։ Գուցե առուն է պատճառը, որը հոսում է մոտ։ Կանալը մոտիկը, ասենք հարևանները խոզեր են պահում, այդ խոզի կար ասենք այդ խոզի կեղտը բերում լցվում են կողքի հողամասները, այս վերջը ես խոսացել ենք, տանում լցվում են կանալ արդեն։ Ահա։ Դրանից այդ տարածքից հավաքվել են, հավ են պահում, խոզ են պահում,
խոսենք իր ալումենտ երեխի ալումենտի համար, որ հողը իր անունով չի։ Ահա։ Ինքը չի աշխատում, հիմա էլի վիճակի չի աշխատելու, մենք հազիվ ոնց ասած գոյատևում ենք, մեղմ ասած։ Ասենք հարգելի պարոն Եգայան, ասենք չգիտեմ, այս հարցը եթե խնդրեի, ասենք իր վերջնական լուծումը ստանար, որովհետև ասենք օգնության խնդիրն է, Հայք հնարավոր է, այո, առանց իհարկե, բայց ես մեկ հարց էլի, այդ դեպքում ինչպես են հողամասի նկատմամբ արգելանք իրարել, եթե ձեր իրավունքները դրա նկատմամբ գրանցված չի։ Դուք ասեք արգելանքի տակ են դրել, չէ՞։ Ես ասում մնացել եմ մեր տունը, հայրական օջախը, կալանք են դրել են։ Այդ հողը իմ անունով էլ չի։ Հայրականն են կալանքի տակ։ Հայրական օջախում որ մնալը դա դեռևս հիմք չի, որպեսզի այդ օջախի կամ անշարժ նկատմամբ կալանք դնեն։ Դրել են, բոլորի վրա կալանք են դրել։ Հա, արգելանքի վերաբերյալ։ Կար, բայց այդ փաստաթուղթը տվեցինք տարանք սերոքս արեցին, հիմա իրա իմ կիսուրի մոտներ, չգիտեմ, հիմա կա թե։ Դե փորձեք այդ փաստաթուղթը վերեք, նայենք, տեսնենք ինչով կարող ենք օգնել։ Այսինքն կարելի է օգտագործել դա։ Իհարկե, եթե դուք չեք դրա սեփականատերը, օրենքը կրկին նախատեսում է պատկանելության հետ կապված վեճի դեպքում սեփականատերը դիմի եւ արգելանքը վերացվի։ Նման խնդիր գոյություն չունի։ Հայք անգամ եթերից հետո հնարավոր է որպեսզի այս ամուսնական զույգը ձեզ դիմի եւ որպես իրավախորհրդատու ստանա։ Մենք շնորհակալ կլինենք։ Շնորհակալ ենք։ Տիկին Զինա, այսօր երեխաները իրենց մանկական խաղալիքների փոխարեն խաղացել են ավելի ճիշտ, ճակերտավոր, ավելի շատ շփվել են առնետների հետ։ Որքանով սա կարող է լինել որոշիչ նրանց հոգեբանական առողջության համար հետագայում։ Ցավոք սրտի պետք է ասեմ, որ եթե ամեն ինչ այսպես շարունակվի, այո, դա շատ լուրջ խնդիր է լինելու եւ երեխաների հետագա կյանքը, եթե այսպես շարունակվի, նույնպես խնդիրներով լիքը կլինի։ Բայց այս բանը եթե թույլ կտակ, կուզենամ հարց ուղղեմ երեխայի ծնողներին եւ խնդրում եմ, որ իմ հարցերից ոչ մեկը չընդունեք որպես ծագող վիրավորական, դա ընդհանրապես մասնագիտական հարցեր է։ Դուք որևէ մասնագիտություն ունեք։ Դե առանձնապես չէ, բայց հասկացա։ Պետք չի դրանից ամաչել, բոլորը չեն որ մեծ մասնագետ եւ հասկացա, որ ձեր ամուսինը վատառողջ է։ Պարզապես որպեսզի խոսքս այս պահին շատ մասշտաբային չհնչի, ուզում եմ մի փոքր արտնասնել ձեր մեջ բարձր պատվախնդրությունը, մի հանձնվեք ճակատագրին, հասկացեք, երբեք ճանապարհները մեր մոտ չեն գալիս։ Մենք ենք գնում դեպի այն ճանապարհներ, որ մեզ բարձրացնում են մեր ուզած կետին։ Պետք է սկսել։ Շատ հաճախ մտածելը ուղեղի համար վատ է, պետք է գործել, շարունակ նստել մի կետին եւ մտածել, դա ձեզ արդյունքի չի հասցնի։ Եթե ես ուզում եմ հիմա հայտնվեմ Նազենի բազմոցի վրա, ապա գոնե պետք է վեր կենամ եւ շարժվեմ։ Եվ ահա այսօր նրանք այդ քայլն արել են Տիկին Զինա, շատ ճիշտ է։ Նրանք այսօր արել են ամենակարևոր քայլը։ Եվ սա որևէ նպատակ չի հետապնդում խղճահարություն հարուցելու կամ բոլորովին քավլիցի։ Մենք պարզապես գործնականորեն ուզում ենք օգտակար լինել այս ընտանիքին, փորձելով լուծել նրանց խնդիրները։ Իրավախորհրդատուի փաստն արդեն օգնություն է նրանց համար։ Տիկին Վահանյան, փաստացի Գեղանուշը կարող է երեխաներին բերել եւ ստուգումը անցկացնել եւ փորձել ակնկալել ձեզնից բժշկական առումով օգնություն։ Եվ ձեր ամբողջ անձնակազմը։ Եվ ոչ միայն Գեղանուշը երեխաների հետ, այլ ամուսնու նույնպես թող բերի, որովհետեւ եթե ասեցի գրիժա կա, մենք կպարզենք թե ինչպեսի տեսակ է։ Շնորհակալ կլինենք ձեզ։ Եվ կաշխատենք օգնել։ Անչափ շնորհակալ կլինենք ձեզ։ Շնորհակալություն։ Գեղանուշ, որ ինստանցիաներին, որ կազմակերպություններին եք դիմել, բացի վերը նշված կազմակերպությունից, եւ փորձել եք արդյոք նույն մանկապարտեզում, հա, վճարում եք, թե ընդառաջում են։ Չէ, գտնվեց տնօրենը շատ բարի Հայաստան, ընկեր Հայաստանը աջակցեց, օգնեց, որ երեխեքին տեղավորեմ այդ մանկապարտեզում, ճիշտ է, մի քիչ հեռու է։ Որտեղ է գտնվում։ Գտնվում է գյուղում, գյուղսովետի մոտնա, բայց էլի ավեչական եկեղեցիների Տեր Քահանա Եսային աջակցեց, որպեսզի ասեցին տեղ չկա, այն մեր մոտի մանկապարտեզին կզանգեց, խոսած ամեն ինչով, հիմա արդեն գրանցված է, պետք է ասենք հողի հետ կապված, ասենք վճարումներ կանելու, դե որ կալանքյա դրած, հետևաբար չեն կարացեմ ուծենք այդ վճարումներ բնակվայրից տեղեկանքապետք, մեկ էլ այդ աղբանության գումարն է, ասենք պետք է պետությանը պարզ չլինես էլի, այդ ամեն չէ, այդ փաստաթուղթը կազմեմ, որ տանեմ, ներկայացնեմ այդ մեր մոտի մանկապարտեզը նոր, սեպտեմբերի նոր։
Դուք նշեցիք պետական վարձերը, ընդհանուր առմամբ ամսական ինչքան եք վճարում վարձերի համար։ Լույսի վարձը մոտավորապես մի 5000, 3000 Իսկ ձմռան ինչպես եք ջեր տակացնում վագոնը։ Դեսից ոնց ասեմ մրսելով։ Կանաչապատումից մենք դիմում են գրեմ, ասենք փեդ ենք բերում ընդերից, օգնություն են տալիս։ Ասենք կողքից, ասենք քիչ ասենք էկոնոմիայով էլի։ Ասենք կդրտում ես, ծմերը յոլես դեմ։ Էկոնոմիայով մրսում են ադյալով փաթաթում են ոնց ասեմ։ Տիկին Զինա, ինչ է կարծում, արդյոք ծնողների հետ աշխատանքը կօգնի, որպեսզի նրանք կարողանան ոտքի կանգնել։ Խոսքը միայն ֆինանսական կամ տնտեսական հարցը չէ։ Կօգնի, որտեղ ես համոզված եմ, որ մարդկային կյանքի հետ կապված դժբախտությունների եւ արհավիրքների մեծ մասը 60%-ից ավելին սկզբում ծնվում է մարդու գլխում։ Եվ դրանից առաջանում է մի վարքագիծ, որը տանում է ոչ ճիշտ ճանապարհով։ Ես հասկանում եմ ինչպիսին է լինի վաղվա օրը, մենք այսօր ուզում ենք լիարժեք ապրենք։ Պետք է սկսել անպայման գտնել մի ճանապարհ, հասնել մի ճանապարհի եզրի, որը ձեր համար սկիզբ է։ Իսկ դա անելու համար դուք պետք է մի փոքր աշխատանք կատարեք ինքներդ ձեր հետ, ինչու՞ չէ, ես էլ պատրաստ եմ անընդհատ ձեր կողքին լինել։ Եվ այսօր կարծում եմ երջանիկ պատահականություն, բայց դա պատահականություն չի, բոլորս համախմբվել ենք այս ծրագրի շրջանակներում, որ դուք հանդիպեցիք Հայկին Եգանյան, հանդիպեցիք ուրիշ բարի մարդկանց։ Ինչու՞ չէ, նաև ինձ որ միշտ պատրաստ եմ այն ինչ որ իմ մեջ լավագույնը կա, փոխանցեմ ձեզ։ Չէ, ես չեմ ասում, ես չեմ աշխատում, ես պետք է նստեմ ինձի պահեն։ Պարզապես ասենք իմ գլխավոր միակ խնդրանքն ու ցանկությունը, ասենք ես չեմ կարում էլի, չենք կարում, ասենք շարենք էլի, մի կտոր շենք ունենամ։ Գուցե հրաժարվեք։ Հասկանում եք, իմ աշխատանքային փորձը ցույց է տվել, երբ որ երկար ժամանակով մարդու կյանքում ինչ որ մի բան չի ստացվում, ուրեմն պետք է փոխել։ Ինչից հրաժարվեն, Տիկին Զինա։ Հրաժարվել է դոմիկից, հրաժարվել այդտեղ ինչ որ մի բան կառուցել, կատարել քայլ։ Այսինքն գնան բաց երկնքի տակ ավելի հաճելի պայմաններում։ Գտնել աշխատանք եւ վարձել բնակարան։ Եվ պետք է ասեմ, որ հազարավոր մարդիկ են այդպես անում։ Ես տեսնում եմ, դուք միանգամայն նորմալ մարդիկ եք։ Ես չեմ հասկանում ձեր հոգու խորքում հուսահատության պատճառը։ Ես չեմ կարող այս պահին գնալ դեպի ձեր անցյալ, ուսումնասիրել ձեր տատիկների կյանքի փորձը, բայց հասկանում եմ, որ կա մի նախադրյալ, որը ձեզ բերել է այս ճանապարհ։ Եկեք հրաժարվենք այդ նախադրյալից։ Այսօր ձեր նախկին կյանքի վերջի օրն է։ Դուք այսօր կարող եք նոր բան սկսել։ Շնորհակալություն։ Տիկին Վահանյան, երբ սկսում է սև գիծը, եզրագիծը, թվում է թե այդտեղից պրծում չկա։ Արդյոք սա այդպիսի մի գիծ չէ, հա, որի մեջ հայտնվել է այս ընտանիքը։ Գիտեք, յուրաքանչյուրի մոտ է լինում այդ սև գիծը։ Եթե որևիցե մեկը հպարտորեն ասի, որ նման օրեր չի եղել, դա աբսուրդ է, այդպիսի բան չկա։ Պետք է նայենք կյանքին իրական նորմալ աչքերով։ Յուրաքանչյուրի մոտ լինում է, բայց նաև չպետք է կորանաս կյանքի դժվարությունների դեմ եւ շարունակես ապրես, պետք է կարողանաս մեջքդ ուղղել։ Դուք հիմա իրոք հուսահատ վիճակում եք։ Գիտեք, եթե մարդիկ նստեն եւ ես ասեմ, որ եթե ես այսօր ունեմ աշխատանք, այդ չի նշանակում, որ որևիցե մեկը ինձ համար ստեղծել է։ Ես ինքս եմ արել։ Իմ կին կնոջ ձեռքերով, կնոջ մտահղացումով, ամեն ինչով, պետք է պատնեշ կանգնեք մեկըդ մեկի, զորու կանգնեք եւ շարունակեք առաջ։ Վաղը փնտրեք աշխատանք, մանավանդ որ երեխաները արդեն մանկապարտեզ են գնում։ Իրոք անկեղծորեն եմ ասում, չպետք է վհատվել մի օր, երկու օր, երեք օր եւ ինքը Աստված լույս կբացի, եթե մարդ աշխատում է, անպայման իրեն օգնում է Աստված։ Այո, դուք ճիշտ ասացիք, ես հուսահատ վիճակում եմ։ Հուսահատ է։ Հուսահատ վիճակում եմ, որովհետև հողս դրած է արգելանք։ Այդ վաղմիսօր կպետականացվի։ Հուսահատ եմ, որովհետև նորմալ իմ ամուսինը ունի առողջական խնդիրներ, չի կարող աշխատի։ Հուսահատ եմ, որ վստահորեն ասում եմ, սեպտեմբերին, եթե դուք գաք ինձ մոտ, ես ձեզ նաև կապահովեմ աշխատանքով։ Վերջ։ Ահա, հրաշալի լուծում, բայց դրանով շնորհակալ ենք Տիկին Վահանյան։ Ամուսինն էլ անի։ Ես ուզում եմ ասել, գիտեք ինչ, յուրաքանչյուրս էլ ունենք հիվանդություններ, եւ իմ կյանքի փորձը, քանի որ բժշկական կենտրոն ունեմ, ես տեսնում եմ
ներկա երիտասարդները շատ ավելի հիվանդ են, քան տարեց 80 տարեկան մարդը։ Որտեւ էկոլոգիան, սնունդը, ամեն ինչը ազդում են մարդու առողջականի վրա եւ եթե մենք պարկենք ու ասենք դիվանուն կամ ասենք առնետների պետք է պայքարես ամեն ինչի դեմ Մենք կհանդիպենք կարճատև դադարից հետո եւ միակ բանը որ բոլորս ուզում ենք հիշեցնել մենք ձեզնից մեկն ենք բոլորս մեկս մյուսին օգնելու պարտավորությամբ Հիմա էլ որ քնում աչե, որ ասենք պայտակ ձեռս գցում եմ, թռում երեխեն լացում եմ, ասում եմ մամա կռիսն էր հելա։ Ինչ անեմ։ Բոլորակի բարիքները բավական են բոլորին։ Չի կարելի ասել, էսա իմ բաժինը, ձեր բաժինը շատ է։ Մադատյանների ընտանիքի տխուր պատմությունն ենք այսօր ներկայացնում, բայց տեսնում ենք, թե երեխաները ինչպես ուրախ են այսօր այստեղ։ Իսկ մենք այս պահին ուզում ենք սիրով ներկայացնել մի այլ ընտանիքի պատմություն։ Օրեր առաջ մարդկային գործոնի տաղավարում մենք հյուրընկալել էինք Վարդուհի Սարգսյանին եւ նրա թոռնուհուն Սերինեին։ Նրանք ունեին մի շարք սոցիալական խնդիրներ եւ տարրական պայմաններով ապահովված չէին։ Շատ բաներով եմ օգնում իրան։ Դե ինքը ինձ որ այդքան պահել մեծացրել է, պարտադիր պիտի ես իրան օգնեմ, որովհետեւ հիմա ինքն է իմ մաման։ Իմ տան հեռաս տելևիզորը ծախել եմ, տարել եմ, տվել եմ դագաղի փող։ Այնպես հետո ես երեխան ստրես տարավ։ Ինչպես եւ խոստացել ենք օգնությունն իսկապես չուշացավ։ Բազմաթիվ հեռախոսազանգեր, աջակցության համար պատրաստական մտահոգ մարդիկ, ովքեր ցանկանալով օգնել այս ընտանիքին, փորձում են ստեղծել նրանց համար կայուն հիմքեր։ Այսպիսով Կրասնոդարի երկրամասի Սլովյանսկ քաղաքի հայ համայնքը պարոն Բաղդասար Ալեքսանյանի գլխավորությամբ օժանդակեց այս ընտանիքին։ Եվ նրանք արդեն ունեն հեռուստացույց, անհրաժեշտ պարագաներ եւ շատ այլ իրեր։ Շատ ձեզանից ցավը տանեմ բոլորից, բոլոր կազմից, Արմենիայից, մարդկային գործումից, բոլորից շատ գոհ եմ, ուղարկողներից, բոլորից, որ խղճացին իմ երեխային էլի, իմ վիճակից ելնելով ձեր ցավը տանեմ։ Նման մարդիկ ուրեմն կան, ապրեք, մեռնեմ ձեզի։ Շատ շնորհակալ եմ այս ամեն ինչ որ ուղարկել են այդ մարդկանցից Շատ շնորհակալ եմ, որ նույնպես իմ ու իմ տատիկի ապրելու հարցին լուծում տվեցին։ Վստահ լինենք, որ մարդկային գործոնը շատ ավելի կարևոր է, քան մենք հաճախ կարծում ենք, եւ դրա վառ ապացույցն է այսօր այստեղ գտնվող ընտանիքը եւ մեր հյուրերը, որոնք ոգևորում են այս ընտանիքին։ Գեղանուշ, ինչ է կարծում Մանվելի աղիքային ինֆեկցիան կարող է լինել առնետների հասցրած վնասից։ Միանշանակ առնետների հասցրած վնասից ա եղել էդի ու դաժե իմ երեխեքը գիշերը որ երեխին առնետը կծեց, մասպին կայել։ Հա, այդ օրն էլ այդ աղիքային սուրի ինֆեկցիայով տեղափոխեցինք Նորք Մարաշ, եթե չեմ սխալվում Նորք Մարաշն էլ չէ, եթե չեմ, հա, ինֆեկցիոն բաժին Հիմա էլ որ քնում աչե, որ ասենք պայտակ ձեռս գցում եմ, թռում երեխեն լացում եմ, ասում եմ մամա կռիսն էր հելավ, կռիս բոբոն էր հելավ ինձ կծում եմ, վախենում են, արդեն երեխեքի հոգեկանը խանգարվել է, իսկ ինձի ասում են լավատեսորեն, ես արդեն էլի հույսս կորցրել եմ, ես չգիտեմ, սենց ոնց որ դմեցած, այսենց ոնց որ ասում եմ իմ բաժին էլ է սա, սուս արած ապրում եմ, ինչ պետք է անեմ։ Գիտեք, մենք նշեցինք Սերինեի եւ նրա տատիկի պատմությունը եւ տատիկը իր այդ տարիքում գնում էր խոտեր հավաքում, տարբեր խոտեր, ծաղիկներ, որպեսզի թոռանը քիչ թե շատ կարողանա ապահովել։ Ես վստահ եմ, որ նաեւ Տիկին Վահանյանի օգնությամբ, նաեւ Տիկին Զինա եւ մեր մյուս հյուրերի դուք կգտնեք հնարավորություն թե աշխատանք եւ թե մենք ունենք հրաշալի մարդիկ, հեռուստադիտողներ, որոնք միշտ սրտացավ են Մանավանդ Հայկ Եգանյանն էլ արդեն խոստացավ, որ ձեզ որպես իրավախորհրդատու ամեն կերպ կաջակցի հասկանալու ձեր այդ կալանքի պահը։ Ես էլ կաշխատեմ աշխատել էլի, երեխեքիս այդ մանկապարտեզի ժամն ու իմ գործի ժամը կհամադրեմ, կաշխատեմ, ինչ արած։ Մկրտիչ դուք փորձել եք գտնել այլ քիչ թե շատ նորմալ վարձով բնակարան, որպես ես առնետների հարցը քիչ թե շատ բացառեք։ Դե ուզեցել ենք ասենք այդ զբաղանանք, բայց դե հնարավորություն չկա էլի ասենք Ամիսը ասենք թանկ այսօր վարձով բնակարանը 40,000-ից սկսած մինչև ծալում են տեմ մի կողմից տան կալանքը եթե չմուծեն 20,000 Եթե չկարանամ մուծեմ հավաքի իրար վրա Դուք ունեք եղբայրներ, ճիշտ է։ Բազմանդամ ընտանիք է ձեր ընտանիքը։ 4 եղբայր մի քույր։ Երեխեք խելոք մնացին։ Ինչով են զբաղվում եղբայրները եւ Էլի ասենք
շինարարություն, բանվորություն, ասենք այդ կարգի։ Որևէ կերպ չեն օգնում։ Դե ասենք հազիվ իրանց յոլա տանում են էլ այդ ձև։ Ունեն երեխաներ։ Որ չէ, չեն ամուսնացած երկուսը։ Ախպերս ամուսնացել, նոր ամուսնացել, ասենք ես մի տարուց ավել է, որ երեխա չունի։ Քուրս է իր երեխա հետ էլի մեր տունը ապրում։ Ես փորձում եմ հասկանալ, թե ինչ ճանապարհներ եւ ուղիներ եք փնտրել, որպեսզի հասկանանք, թե մենք ինչով կարող ենք օգնել։ Ես այդ չգիտեմ, ասենք աշխատում էի, ասենք լավից վատից աշխատում ես 2 ամս է, արդեն 2 ամսից ավել է, մի քիչ օպերացիա, բայց չեն թողում էլի, ասենք շինարարության բաներ անեմ էլ որ ծանր աշխատանք, մինչև 6 ամիս։ Ինքը ծանր ֆիզիկական աշխատանք անում, ինքը ասենք շինարարական ռեմոնտ, ասենք թեթև աշխատանքներ, մեղմ ասած չի գալիս իր ձեռնից։ Ինքը սովորա ծանր ֆիզիկական գործ անելու, հետևաբար ունեցավ գրիժաներ, ճողված գույն հիմա էդ էլ ապասնի, էդ էլ պետք է վիրահատվի, ու տենց չգիտեմ։ Ինչ անել։ Բոլորակի բարիքները բավական են բոլորին։ Չի կարելի ասել, «Էսա իմ բաժինը», ձեր բաժինը շատ-շատ է։ Շնորհակալություն Տիկին Զինա, այս ամուր ոգևորող տեսակետի համար ես պատկերացնում եմ, թե որքան հուսահատ կարող է լինել այս ընտանիքը եւ չնայած նրան, որ երեխաները կարողանում են խաղալ անկախ նրանից, թե որտեղ են գտնվում, անկախ նրանից, թե ինչն է նրանց խաղալիքը, անչափ շնորհակալ ենք բոլոր մարդկանց, ովքեր կարծագանք են այսօրվա իմ հյուրերին խորաչափ շնորհակալություն Մադատյանների ընտանիքի պատմությանը մենք կլինենք հետևողական, քանզի վստահ ենք, որ մարդկային գործոնը շատ ավելի կարող է, քան մենք կարծում ենք։ Դա հանդիպենք։ Կարծոք միավը անլուծելի է։ Ինքս չեմ վախենում խարանից, ուղղակի ունեմ դուստր եւ վախենում եմ, որ իր հանդեպը ուղղակի մատնացույց կանեն, որ հիվանդ մայր ունի։ Ոչ մեկ իրավունք չունի առանց ինձ հարցնելու, ինձ ինչ-որ մի բանի նկատմամբ հետազոտի։ Ես ունեմ կրկին երկրորդ ամուսինս, որը ինձ ընդունել է այնպիսին, ինչպիսին ես կամ։ Սեփական նախաձեռնությամբ գալ եւ առավել եւս իրեն զուգընկերներին բերել մեզ մոտ ոնց որ թե ընդունված չի այդ ավանդույթը չկա։ Մեր հասարակությունը ու մեր երկիրը միավի հետ պայքարում ինքը չի պարտում։ Но армянскому телевидению я открою секрет. У меня еще был туберкулез легких, у меня было 2 дырки на легких, и еще у меня был гепатит С. Հետազոտությունը Հայաստանում անվճար է։ Պահպանում է այդ օրենքը։ Այո։ Միավ վարակի դեմ պայքարի լավագույն միջոցը մեր ապրելու պատրաստակամությունն է։ Меня удивляет то, что людям могут относиться плохо, потому что они больные.